Եղանակը որոշակիորեն փոփոխական է, փոփոխվում են օդի ջերմաստիճանային ցուցանիշերը, ջերմության թվային պատկերն էլ ակնկալում ենք տեսնել եւ տեղեկատվություն էլ ստանալ մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանից, բարի երեկո։ Բարի երեկո, Դավիթ, բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Մեծարածը շրջանում դարձած սպասվում է եղանակային փոփոխություններ, սակայն դրա մասին կներկայացնեմ ռոպեներ անց։ Այս պահին ուզում եմ ներկայացնել մեկ միջազգային նորություն եղանակին վերաբերող։ Մեքսիկայի ափերին է մոտեցել Մայքլ անունը ստացած արևադարձային փոթորիկը, իր հետ բերելով ուժգին քամիներ եւ տեղատարապանձրևներ։ Տեղի իշխանությունները կոչ են արել ափամերձ շրջանների բնակչությանը զգոն լինել եւ ձեռնարկել անվտանգության միջոցներ։ Ենթադրվում է, որ մոտ օրերս Մայքլը կհասնի ամերիկյան Ֆլորիդա նահանգ, որտեղ արդեն արտակարգ դրության ռեժիմ է հայտարարված։ Այժմ մեծարածը շրջանի եղանակային փոփոխությունների մասին։ Մեծարածը շրջանը դարձյալ կհայտնվի անպամատության գոտում, գրեթե ամենուրեք սպասվում են թույլ անձրևներ։ Օդի ջերմաստիճանն արդեն բավականի նվազել է, առաջիկայով ընթացքում օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Քամին կլինի հյուսիս-արևմտյան 5-ից 10 մետր վարկյան արագությամբ։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Արագածոտնի լեռներում, Կոտայքում եւ Գեղարքունիքում գիշերային ժամերին սպասվում է 0-ին մոտ ցերեկը մինչեւ 20 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 9, ցերեկը մինչեւ 23 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի լեռնային շրջաներում գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը կլինի 7, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը նվազագույնը կգրանցվի 0-ին մոտ, ցերեկային ժամերին առավելագույնը 20 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 5, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաներում գիշերը 2, ցերեկը մինչև 19, Սյունիքի հովտային շրջաներում գիշերը 6, ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն է սպասվում։ Արցախում եղանակը կլինի անպամատ, սակայն առանց տեղումների գիշերը սպասվում է 5, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Տեղափոխվում եք Ջավախ, որտեղ եղանակը դարձյալ անկայուն կլինի, կհայտնվի դարձյալ անպամատության գոտում, գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը մի փոքր կբարձրանա։ Գիշերային ժամերին սպասվում է 3, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում եղանակը կլինի փոփոխական, երեկոյան ժամերին հնարավոր է թույլ անձրև։ Գիշերը սպասվում է 8, ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Եղանակային տեղեկատվությունն այս պահի դրությամբ այսքաններ։